Ռուսինեի շատ էս երես տալիս։ Լավի մացի, եթե դու այսօր իր գյամերը չքաշես, վաղը մյուսօր ինքնա մեր գյամերը քաշելու։ Հալո։ Ասարը ջան։ Ասա։ Սարանովա։ Ես ո՞նց ես խոսում, անտես սիրակի մեկը։ Ես քեզ չի ասում, ինձ ասում, դու գնա։ Չի լիրբ քո է, չեմ ասում, եմ կանգնի։ Ի՞նչ, լիրբ, ես քեզ ցույց կտամ լիրբովա։ Ես չեմ թույլ տա, որ դու շարունակես նման բաներ խոսել։ Դու այս ճանապարհով չես կարող Ռուբենին վարկաբեկել։ Էլեն, եթե հենց վաղը Ռուբենը ազատություն ստանալու հնարավորություն ունենա, հավատա հենց հաջորդ օրը վազելու է Անուշի գիրկը։ Լավ է տղեն, ինչ եղավ։ Բասեղ չէր ուր կորը։ Ոնց մտածում եմ նեք մի տարբերակ աշխարհ։ Վանիկը լիլի հետևից է գնաց։ Այդ տղեն խելքը հացի հետ է կերել։ Բաս ինչ ես անում, կամաց քշի։ Եթե չես կարում, ինչի ես կքշեմ։ Դու գիտես ես ուր եմ գնում։ Չէ։ Գնում եմ լիլի հետ հանդիպման։ Ես չեմ թողնի, որ դու ինքնասպան լինես։ Անուշ, ինչ ես անում։ Ես քեզ ասեցի, ասում եմ, եթե դու որոշես ինքնասպան լինել, ես քո հետ դա լասին կանեմ, երդվում եմ, կանեմ։